から皆さんはシアン、セバク、シアンと呼んでください。彼はシアンと名乗るには十分な人柄とそれだけの実力があります。道場で気温や型、いろいろな技術を学んでおります。空手が他の格闘技と違うことは、自分が学んだことは自分だけのことにものにはできない。それを人に教える義務があります。今日私はセバクに渡したのは、日本では半紙と呼ばれる免状を渡しました。この半紙は空手の例えば1段2段3段4段5段段をもらっても半紙はまた別のものです。半紙というのは全ての人たちの模範となるような自分の練習をやらなければいけない。そしてまた模範となるような人間的に立派じゃなければ半紙をもらうことができません。だから各道場でも段の1段2段3段と名札がずっと掲げてありますけれども、名札の上に師範は誰というように別に区別されるような特別な存在です。Ora naisor sevakin yoshnorhetsi hanshi kochum hanshi aisinkan shihan ham hanshi kochum yev uzmem asel vor karateyum kan ait astichannere makardaknere ornak arachin dan yerkord dan yerord dan hanshin da hatuk kochum e vor ver e ha mnatsas myus ait kochumnerits ornak e amar yev vor mtnmenk dojo menk tashnmenk askan van danern eng da te inch danen isk daranits vere նշված է Շիհանը եւ այդ հանշին այն մարդն է, որ ինքը պետք է իր պարապունքներով, իր որպես հատկություններով պետք է, այսպես ասած, մոդել ծառայի, հա, օրինակ ծառայի մյուսների համար։ Եվ հիմա Սևակը նա աշխարհում ամենաերիտասարդ Շիհանը դա։ Հանշա Շիհան դես, նա կոմպլետ։ Շիհան, Շիհան բա ստորի դա դես։ Արմենիա դեվա Շիհան։ Արմենիա դեվա ստորի։ Քյոկուշին։ Քյոկուշին կան դա, նե։ Քյոկուշին կանում Հայաստանում Շիհանը մեկն է։ Ու Սևակը։ Ու Սևակը։ Սեգայ դեմ տաքսան այն այն դես։ Աշխարհում էլ շատ չեն։ Միշտ անսպասելի էր այս ոճի շնորհը եւ լեգենդար անձնավորություն շնորհեց Շիհանի կոչումը։ Դա ավելի այն սպարտավորստում, որ ես Հայաստանում կարապեն ավելի ճիշտ ուղղությունով տանեմ, ես ուշին տանը, քանի որ մեր կարապետ դրա է ուշին ճանապարհը։ Եվ ասաց աշխարհում դարձան ամենաերիտասարդ Շիհանը, կարելի ասել բոլոր կարապենի մեջ ամենաերիտասարդ Շիհանը, ոչ թե նրա դեպիշին, ոչ թե կարպետ այսօր Դանիայից ունենք մենք 7-րդ դանշանը եւ Ռուսաստանից ունենք 4-րդ դանշանը։ Ունենք ՋԿ-ա ֆեդերացիայից ներկայացուցիչը։ Շատ բարդ ճիշտ ճանաչում եմ սեմինարը, բարձրակարգ դիտելիքներ են ստացել։ Thank you.
Շատ։ ちょっと皆さん、真ん中行って。
To support Kyokushinkan in Armenia, and we are very happy to be invited and meet new friends in Kyokushin spirit. I think he is a very honest, loyal person and very strong in Kyokushin. He has a very good spirit and he will be very loyal to Kanchenjunga-yama, and he will help us to unite Kyokushin in the world. Меня зовут Борис Герцман, я приехал из Санкт-Петербурга, из России. Но, чувствую глубокое удовлетворение от того, что я приехал сюда. Специально приехал на встречу с Канченко. Большая честь иметь такую возможность приехать сюда. Мы уже знакомы, потому что мы вместе и в Японии бывали, и
чемпионатах России встречаться.